Նիկոլ Փաշինյանը Կառավարության նիստում անդրադարձել է Ներքին հանդի դեպքին, երբ ադրբեջանական ռազմական գործողությունների հետևանքով հայկական կողմ ունեցավ 4 զոհ եւ վիրավորներ։ Փաշինյանի ձևակերպմամբ տեղի ունեցածը ադրբեջանի ապակառուցողական քաղաքականության հերթական դրսևորումն է։ Բան ադրբեջանը զանգվածային կրակեր ցածել վեր հաշտակված դիրքերի ուղությամ, ինչի ետավանքով 4 զոհ ունեցան։ Նիկոլ Փաշինյանի ձևակերպումը ադրբեջանի մտադրությունները շարունակում են մնալ նույնը՝ ռազմական հարկադրանքի քաղաքականություն վարել Հայաստանի նկատմամբ։ Ադրբեջանի հետ ուկս Հայաստանի հետ պայմանավորվածության իր կողմից ստեղծված հանձնաժողովը կոչեց Ադրբեջանի ու Հայաստանի միջև պետական սահմանի համանազատման պետական հանձնաժողով՝ բաց թողնելով անվտանգության կոմպոնենտը։ Այս եւ մի քանի այլ հանգամանքներ հիմք են տալիս Ես զրակացնելու, որ Ադրբեջանը շահունակ ու է վարել, այն ինչ ուզում եմ տվեք ինձ բանակցային Yerevan-ով, հակառակ դեպքում ես դա կվերցնեմ պատերազմով քաղաքականությունը։ Պաշտոնական Բաքուն փորձում է այս իրադրությունը ձևակերպել այնպես, որ ադրբեջանական զորքերը Հայաստանի 31 գյուղերի տարածքներից որևէ կերպ յետ չգնա։ Փաշինյանի ձևակերպում հայկական կողմը համաձայն է նույնիսկ զամանակացում իրականացնել անկամ մարս առ մարս ամեն հատվածում վերարտադրելով սահմանը եւ ապա իրականացնել ձորքերի դիրքավորման ճշգրտում ըստ վերարտադրված սահմանագծի եւ անցնել հաջորդ հատվացին իսկ էքսլավային հարցերը թողնել ամենավերջին փուլին ըստ Փաշինյանի սակայն Ադրբեջանը խուսափում է նաեւ այդ տարբերակից մեր վելույցությունը ցույց է տալիս Տեսրա համար կարող է լինել մեկ պատճառ։ Եվ այդ պատճառը կարող է լինել օրինակ ռազմական գործողություններ սկսելը սահմանի որոշ հատվածներում, հետագայում ռազմական էսկալացիան Հայաստանի հանրապետության դեմ, լայնածավալ պատերազմի վերածելու հեռանկարը։ Այս մտադրությունը ընդերցվում է աշտոնական բակկվիցնչող բոլոր հայտարարություններում ու գործողություններում։ Ալիևը հայտնել է, թե եթե Հայաստանի իր օրենsdրությունը չբերի բնականոն վիճակի խաղաղության պայմանագիր չկնկնվի։ Փաշինյանի ձևակերպման պարագայում Ալիևի այս հայտարարությունը Հայաստանի ինքնիշխանության խախտում է եւ միջամտություն Հայաստանի ներքին գործերին։ Փաշինյանի խոսքով Ալիևի հայտարարությունը թե Հայաստանի օրենsdրությունում խաղաղության պայմանագրի ստորագրմանը խանգարող որևէ դրույթ կա իրականության հետ որևէ կապ չունի։ Նման միջադեպերը ցույց են տալիս, որ իրավիճակի բարդացման հավանականություն կա։ Այս մասին ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցումն ապասել է ադրբեջանում ԱՄՆ-ի դեսպան Մարկ Լիբին, անդրադառնալով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սոմնային միջադեպին, որի ետևանքով հայկական կողմ ունի 4 զոհ։ Կոչ են կանում կողմերին զսերծ մնալ իրավիճակի սրումից եւ խրախուսում են գնալ երկխոսության, ասել է դեսպանը։ Հայաստանի փոխարչապետ Հայաստանի Հանրապետության Իրան տնտեսական համագործակցության համատեղանձնաժողովի նախագահը Գրիգորյանը Թեհրանում հանդիպել է Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսիի հետ։ Մենք աջակցում ենք Թեհրանի եւ Երևանի միջև ձեր կերպ ելված պայմանավորվածությունների լիարժեք իրականացումը, ասել է Ռայսին։ Ռայսին գրիգորյանի եւ նրան ուղեկցող պատվիրակության հետ հանդիպումը ժամանակ ընդգծել է, որ Թերանի եւ Երևանի միջև հարաբերությունները պատմական են, բարդակամական եւ կառուցողական, անդրադառնալով հարավային Կովկասի խնդիրների նա նշել է։ Իսլամական հանրապետության ջանկերը կայունության եւ անվտանգության պահպանման ու ուղությամբ մենք համաձայն են ենք խնդիրները լուծելու պատրվակով, օտարների ներկայությունը տարածաշրջանում եւ կարծում ենք, որ նրանց ներկայությունը ոչ միայն չի լուծի խնդիրը, այլ ավելի մեծ խնդիր կդառնա տարածաշրջանի ազգերի եւ կառավարությունների համար ասել է Իրանի նախագահը Նահատակներ տալով վերականգնեցին պատմական արդարությունը Բաքվում կայացած երտնակալության արարողության ժամանակ Ալիևը կրկին առիթը բաց չի թողել հիշեցնելու որ այսպես կոչված Արցախի պատմական հողը վերադարձրել է ադրբեջանցիներին Յելույթի ժամանակ Ալիևը հավատարի Միր Ոջին հոխորտացել է ու հիշեցրել խաղաղության պայմանագրի կնքման ադրբեջանական նախապայմանների մասին Հայաստանն եւ նրան ռազմական աջակցություն ցուցաբերողները պետք է իմանան, որ մեզ ոչինչ չի կարող կանգնեցնել։ Եթե հայերը կարքի չբերեն օրենսդրությունը ոչ մի խաղաղության պայմանագիրը չստորագրվի։ Ի պատասխան պաշտոնական Բաքվից հնչող մի շարք հայտարարությունների վարչապետի մամուլի խոսնակ Նազելի Բաղդասարյանը գրում է. Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը Հայաստանի Հանրապետության ներքին գործն է եւ որևէ արտաքին ուժ իրավունք չունի միջամտել մեր երկրի ներքին գործերին։ Բայց Ալիևի արchev դրված խնդիրը ոչ հայաստանի օրենքի վերանայումն է, ոչ էլ առհասարակ քաղաղության պայմանագրի կնքման ժամկետը։ Քաղաղագետ Գուրգեն Սիմոնյանը ասում է, որ երկար ժամանակ է բարձրաձայնում ենք, Ալիևը մեկ նպատակ ունի գնալ միçek վերջ, բայց ոչ քաղաղության ճանապարով լապա քաղաքական համենը պատճառաբանում ենք անքան հնարավորած ու քոչել հարցը միջեվային ճախ որ քննարավոր լինի ռազմական ագրեսիա իրագործել դերևս աշխարհական քաղաքական կոնյունկտուրան դեր հարմար չի նրան համար այդ քայլին դիմելու հաստանի արտաքին վարչապետի կողմից նվեր է իլամալիևին որտիսին արծա վերջնի շահարկի ու կարողանա հարցը ձգձկել իհարկին նվերը ասած չակերտավոր չէ չնկատումնավոր նվեր է Պատահական չէ նաև Բաքվի ցնչող մշտական աղաղակում նոצבակերպումը Արևմտյան Ադրբեջան, ոչ մի տեղեկատվական գործիկ եւ ոչ մի հայտարարություն հենց այնպես չէ։ Քարոշչա մեքենան տարածում է քարոզում հետո գործել։ Սիմոնյանը պնդում է՝ Հայաստանի գործն է առանձվանելու, ամրացնել դիրքերը բոլոր հարթակներում մեծ տնտեսական արտոնավետությունը բարձրացնելով եթե այդ ռիսկերը չհսկացնելու միջոց քաղաքականություն իրականացնենք ինքնին լուզու մեծ արժենա։ Նարսանավետ տնտեսությունը ունենած տնտեսական միջամտության, ուժեղ մշակույթ ունենած մշակութային էքսպանսիայի միջոցով, ռազմական ուժը բարենորոգված լինի, հզոր լինես, ռազմական ուժի միջամտության։ Եվ եթե թվում է թե Ալիևի ցանկությունը միայն այսպես կոչված Անգեզուրի միջանցքն է, որի մասին անընդհատ բարձրաձայնվում է, այդպես չէ ասում է քաղաքագետը դա մեծ նպատակայինի մասն է միայն ադրբեջանի ղազա ուտելիս բացված շատ մեծ ախորժակ ունի որի դեմ պիտի պայքարել առաջ տանելով հայկական օրակարգը միայն Էկոնոմիկայի նախին նախարար Վահան Քերոփյանը քնչական կոմիտեում է։ Նա հարցակննվում է, բացի այդ, ըստ շրջանառող լուրերի, իրավապահներն այսօր խոզարկել են Քերոփյանի աշխատասենյակը։ Քնչական կոմիտեից հայտնել են, որ քրեական վարույթներով քնչական վարույթային ցուցողությունների դրանց անձանց մասնակցության վերաբերյալ տեղեկատվություն չի հրապարակվում։ Հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը զարմացած է թե ինչու են Ղեգարքունիքի մարզի Վարդենիս համայնքի բնակիչները Բողոքում համայնքի անզգայնային բաժինն պակվելու դեմ անշնագրային բաժինը կամ չգիտեմ կադաստրի բաժինը լուծարվում է, բան են անում, բնակավայրերը տալու են, որտեղ հիվան առողջապահական կենտրոն են կառուցում այդ թեչ, որտեղ դպրոց են կառուցում այդ թեչ։ Չգիտեի, որ մեր կյանքի իմաստը կադաստրի բաժինն ու անշնագրայինի բաժիննն է։ Բա որ տենց լավա եկեք ամեն գյուղում մի վեց հատ բացենք, ասենք արés ինչ երջանիկ երկիր են։ Վարչապետը վարտենից ցիներին կոչ է անում տուն կառուցել, ամուսնանալ եւ երեխաներ ունենալ։ Վարդ Սարգսյան մարդկանց ասեք որ բանի անձնագրային բաժնի հետ կապված են ասում են վայս ի՞նչ է բա թող գումար վերցնեն գնամ տուն սարգեն ի՞նչ կապ ունի անձնագրային բաժնի 4 աշխատող կա վարդենիսում նստած թե կապ չունի Եթե անձը ասամանամերձ ցյուղում ցանկանում է տուն կառուցել եւ հիպոթեկային վարկի վերցնել, ապա կառավարությունը 16 միլիոն դրամի վարկի չափով վճարում է եւ մայր գումարը եւ տոկոսները։ Կառավարությունը որոշեց այդ ծրագիրը ժամկետը երկարաձգել ոչ թե 2025 թվականի դեկտեմբերի 31-ը։ Գյուղերը գնում ենք, ասում են, որ ըտո տուն չկա որ բան ուզում են ամուսնանան 7000-երը դու ոչ տուն կա ոչ տուն կառուցելու հնարավորություն որտեղ բանկերը հիփոթեք չեն տալիս, էս չեն անում, են չեն անում, են չեն անում։ Հիմա էլ ասում են բան ամուսնության պահանջ ինչի՞ համար, որտեղի սկզբանե դուք եք ասել որ տուն ապետք որ ամուսնանան։ Հիմա տունը կա ամուսնացեք, ժողովուրդ ջան։ Կառավարությունն այս ծրագրի շրջանակում չի պահանջում, որ շահառուն սામանամերձյուղում հաշվառված լինի։ Ծրագրից օգտվել են նայվ քաղաքաբնակները։ Հերոկ գազի գինը 200 դրամից կտրուկ նվազել է հասնելով 150-160 դրամի։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է տնտեսագետ Սուրեն Պարսյանը։ Նման կտրուկ տատանումը կապված է եղանակային պայմանների հետ, մասնավորապես Բերին Լարսի անցակետի եւ Սյունիքի ճանապարհների անցանելի լինելը ապահովում են բավարար քանակությամբ հերոկ գազ Հայաստանի տնտեսության համար։ «Միաժամանակ բնական գազի գինը համաշխարհային շուկայում կտրուկ անկում է գրանցել», գրել է Պարսյանը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգսիս Խանդանյանը X-ի իրաջում գրել է. «Ջերմուկում էինք միացյալ թակավարության խորհրդականների հետ 2022 թվականին Ադրբեջանի զինված ուժերի հայաստանին ի քնիշան տարածքներ խուրջումից հետո անվտանգության իրավիճակը տեղում ներկայացնելու պատվիրակությանը եւ հանդիպելու Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների հետ»։ Արցախցիների հավաքական վերադարձի իրավունքը պետք է իրացվի Ամերիկայի Միացյալ Նահանգներ կատարած այցի շրջանակում բարձրացված հարցերինն անդրադառձել Արցախի ղեկին պետնախարար Արտակ Բեգլարյանն ու Արցախի օմբուցմեն Գեգամ Ստեփանյանը Բեգլարյանը նշում է որ արցախցիների վերադարձի համար անվտանգ պայմաններ պետք է ստեղծել այդ ուղությամ բոլոր անելիքները ունեն կարևոր է նաև հայաստանի պաշտոնական դիրքորոշումը Ադրբեջանական ցեղասպանական ռեժիմի հա պատասխանատուներին պատասխանատվության ընդարկելու միջազգային պատասխանատվության ընդարկելու հարցերն են բարձրացրել միջազգային հետաքննություն կամ ադրբեջանի պետության եւ կոնկրետ անհատների դեմ պատժամիջոցներ Հանդիպումների ընթացքում գլենդելի քաղաքային խորհրդի կողմից ընդունվել է բանաձև հստակ ուղերձներով Արցախի ժողովրդի ցեղասպանությունը դատապարտելով նաև կոչ անելով Ամերիկայի Միացյալ Նահանգների ղեկավարությանը համապատասխան պատժամիջոցներ կիրառել մարդասիրական օկնություն ցուսաբերել ապահովել Արցախի ժողովրդի անվտանգ և արժանապատիվ վերադարձը իր հայրենիք։ Բեկլարյանի ու Ստեփանյանի հանդիպումների հիմնական ու կարևոր առանցքը Արցախայերի իրավունքների պաշտպանության անհրաժեշտությունն է եղել առաջին հերթին արցախի ժողովրդին պատշաճ միջազգային աջակցության դรามադրումը, որը ցավոք սրտի միջև այսօր չենք տեսնում, բարձրացանել ենք, որ այն աջակցությունը, որ արցախի ժողովուրդը որպես փախստական, որ գտնվում է Հայաստանի Հանրապետությունում, գտնվում է ֆինանսական կենցաղային ծանր պայմաններում, ճանենալով հնարավորություն պատշաճ աշխատանք ձեռք բերելու Ինչ քաղաքական հնարավորություններ ունի Հայաստանը, որ չի օգտագործում Արցախցիների վերադարձի իրավունքների իրացման տեսանկյունից։ Բելգարիան նա ասում է, իրականությունը պետք է ուղիղ նայել եւ իրատես լինել, բայց պետք չէ հրաժարվել Արցախահերի իրավունքների համար պայքարից։ Բոլորս էլ ընդունում ենք կայծակի նշանակում որ մեր իրավունքներից պետք է հրաժարվեն նույնիսկ եթե այս պահին միջազգային համապատասխան աջակցություն չկա չի նշանակում որ ապագայում չի լինելու ասում է բեգլարյանը իսկ ադրբեջանը փորձեանում այս փուլում լուծել բոլոր հարցերը ինչն անթույլատրելի է Ուկրաինայի զինված ուժերը հարվածել են ռուսաստանի Դաշնության Բելգորոդի քաղաքացիական օբյեկտներին։ Ռուսական հակաօդային պաշտպանության համակարգերին հաջողվել է որսալ եւ ոչնչացնել 14 արկ գրումե 10-ը։ Ուկրաինայի զինված ուժերի հարցակման հետեวանքով ս](#nakhnakan) տվյալների զոհվել է 5 մարդ եւս 18 վիրավորվել։ Բելգորոդում վնասվել է 7 մասնավորտ տնային տնտեսություն, 5 բազմամբնակարան շենք, 5 ավտոմեքենա 1 խանութ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայփերդոգանը հայտնել է, որ շարունակում է շփումները Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ Ուկրաինային վիճակի խաղաղ կարգավորման նպատակով։ Այս մասին նա լրագրողներին ասել է Իգնաթի Ռումե Եգիպտոսից վերադառնալիս. Մենք կարող ենք նորից փորձել եւ խաղաղության դուրս բացել ճարավարելով արդյունքի ուղղված եւ արտաքին ազդեցությունից ազատ գործընթացները։ Մենք շարունակում ենք այն որոնումները, ինչպես Պարոն Պուտինի, այնպես էլ Պար որ խաղաղությունը պատերազմից լավ է եւ ձգտում ենք անել մեր բոլոր քայլերն այդ ընկալմամբ ասել է, է Էրդողանը Ոսկրաինական պատերազմից 2 տարի անց Ուկրաինայի դտտասությունը վերականգնելու համար կպահանջվի 486 միլիարդ դոլար։ Համաշխարհային բանկի Մակի Եվրահանձնաժողովի եւ Ուկրաինայի Կառավարության կողմից համաձայն «Կոմերսանտը» գրում է, որ մեկ տարի առաջ կարիքները գնահատվում էին 411 միլիարդ դոլար։ 2024 թվականին Ուկրաինայի իշխանություններին կպահանջվի 15 միլիարդ դոլար վերակառուցման ու վերականգնման առաջնահերթ խնդիրները լուծելու համար։ Ենթադրվում է, որ 10 տարվա ընթացքում կպահանջվի 486 միլիարդ դոլար 17 % կոսը պետք է հתկացվի բնակարանաշինությանը 15%-ը տրանսպորտին, 14-ը առետրին եւ արտանաբերությանը 12%-ը գյուղատնտեսությանը, 10%-ն էլ էներգետիկային։ Հունգարիան արքելաֆակերը ევրամիութիան պատժամիջոցների նոր 13-րդ ֆաթեթը, որը կարող է ազդել ռուսաստանի եւ այլ երկրների տասնյակ ֆիզիկական եւ իրավաբանական անձանց վրա։ Այս մասին հայտնում է Financial Times-ը։ Դրա փոխանցումը հունգարիան միակներ ევրամիութան դեսպանների հանդիպման ժամանակ, որը դեմ էր նոր ֆաթեթին, եթե դա տեղի չունենար, ապա կհաստատվեր պատժամիջոցների ֆաթեթը, որն ուղղված էր ռուսաստանի, Չինաստանի եւ այլ երկրների գրեթե 200 քաղաքացու եւ կազմակերպության դեմ, ասվում է de 20 Պահանավանի տարածքի ខասախի քիર્ચում բնակիչներից մեկը սեփական տարածքում հողային աշխատանքների ժամանակ հայտնաբերել է Միchna Darian Jayra փորձանبارան պատմնշակութային արխելոս <th> հանգարանների եւ պատմական միջավայրի պահպանության ծառայություն Պոահկի արագածոտնի մարզային ծառայության կողմից դեպքն արձանագրվել է աշխատանքները դադարեցվել էին քննարկվել են աշխատանքների ընթացքում հայտնաբերված նագիտական առարկաները պետությանը հանձնելու հրատապ պեղումների անհրաժեշտությունը առաջիկայում նոր հայտնաբերված հուշարձանը կը վկայագրվի եւ կստանա նաեւ նորահայտ հուշարձանի Ամերիկյան ընկերությունը հայտարարել է, որ հաջորդ տարվանից Դուբայում կգործարկի թռչող տաքսիներ, ընկերության պրոպելերներով համալրված տաքսիները նախատեսված են օթաչուի եւ առավելագույն 4 ուղևորի տեղափոխման համար։ Դրանք կարող են առավելագույնը 320 կիլոմետր ժամարագություն զարգացնել։ Նմանարագությամբ թրիչը Դուբայ 7-ի նավակայանից դեպի Palm Jumeirah խաղաքարհի արհեստական կղզիների արշիպելագը տևում է ընդամենը 10 ռոպե մինչ դեռ մեքենայով գնալու պարագայում այն տևում է 45 ռոպե։ Ընկերությունը պայմանագ ակտի գործառույթներ կործարկելու համար։ Այս կադրերն Արմավիրի մարզի Շահումյան Գյուղում են արվել։ Մի խումբ երիտասարդներ Զենքին Մամբող առարկայով Փետրվարի 15-ին կրակոցներ են արцаկում տարբեր ուղություններով։ Օպերատիվ տեղեկություններ է ստացվել Ոստիկանության Արմավիրի մարզային վարչությունում եւ Ոստիկանության Բաղաշապատի վարչնում։ Օստիկանության վարշապատի բաժնի օպերատիվ խումն նարագե արձագանքել՝ յյու հասել այնտեղ, երբ նույն յյուի երկու բնակիչները 33-րդ ամիա Աรามըն եւ 27-րդ բահագան խն իրենց մեքանի ինգերների հետ հրացանից կրակոցներ են արձակում տարբեր ուղություններով։ Ոստիկաններն այդ անձանց ապորինի զենք զինամթերք պահելու կասկածանքով տեղափոխել են ոստիկանության վարաշապատի բաժին ու Բարսել, որը արամ Ման հրացանը գնել է օրեր առաջ Էջմիածին քաղաքի որթորդական խանութից, սակայն առանց ցուlt տվության։ Հիշեցնենք, որ վերջերս Ներքին գործերի նախարարության ոստիկանության կայացած նիստում Ներքին գործերի նախարար Բահե Ղազարյանն ու ոստիկանության պետ ոստիկանության գեներալ-մայոր Արամ Հովանեսյանը տվել էին հանրարարականներ ու հայտնել, որ 2024 թվականին նույնպես տարվելու է պայքար մի քանի հանց երկի հայտնաբերման։ Կրակողներից meckնել հայտնել են, որ իրենք կրակում էին ճնճղուկների վրա, որոնք ըստ իրենց ուտում են ծորենը։ Դեպքի վայրում հավաքված ավակսերն՝ դի энерգայացուցիչներն են նշել են, որ ոստիկանների օպերատիվ գործողությունների շնորհիվ է հնարավոր եղել դժբախտ դեպքից խուսափել։ Պետերվարի 14-ին Շիրակի մարզի 27-ամյա բնակի Չոփելով Արինջմոլից դեպի ջրվեջ տանող ճանապարհ հատվածում դուրս եկել հանդիպակաց երթևեկելի գոտի փախվել հողաթմբերին ու գորխիվայ շրջվելով հայտնվել Խարեպար սպիմոտ։ Բարորթը տեղափոխվել է Արինջ Գյուղի Անահիտ Ցարուկյանի անվան բժշկական ամբուլատորիա։ Օպերատիվ օրեն ժամանել են Բրկայա Ցարաթյան Երևանի թիվ 11 հաշեջ Բրկարական Ջոկատից 1 մարտական հաշվարք, ինչպես նաև ոստիկանության Պարեկային ծառայության Փետրվարի 13-ին Երևան-Սևան ճանապարհին Չարենցավանի վարչական տարածքում բախվել են ռուսական հামারանիշներով վԱԶ-2107-ն ու Ֆոքսվագեն Ջետան։ Երկու հոգի մարդնական վնասվածներով տեղափոխվել է Չարենցավան բժշկական կենտրոն։ Վիճաբորներին առաջին օկնության են հասել քաղաքացիները օպերատիվ լեն Ժամնար Չարենցավանի բժշկական կենտրոնի штаբօկնության բժիշկներն ու Չարենցավանի տիպ 17 բրկարական ջոկատի հրշեջ բրկարարները։ Ժամանել են նաև ոստիկանության բարեկային ծառայության կոտայքի մարզի գումարտակի առաջին վածտի բարեկները։ Աստեղեկությունների վթարի մեğավորը va2107-ն է, 2007, որը բախվել է Volkswagen-ին ապածարին։ Իսկ Արմավիրի մարզում փետրվարի 13-ին նույն մարզի 19-ամյա բնակիչը ԲՄՎ-ով Երևան-Արմավիր ճանապարհին դուրս է եկել Երթավեկելի գոտուց վախվել հողաթմբերին մոտ 100 մետր մի քանի պտույտ շրջվելով գողի վայր հայտնվել դաշտում։ 4-րդ համաճանի օկնության են հասել քաղաքացիները օպերատիվ ուժեր շامնած ոստիկանության Պարեկային ծառայության Արմավիրի մարզի գումարտակի առաջին բաժնի երկրորդ դասակի պարեկները, տեղափոխվել եւ աղաշապատ բժշկական կենտրոն։ Օպերատիվ են գործել այդ բժշկական կ ները 4-րդը սթափ է եղել։ Նախնական տեղեկություններով նա մեքենայով անցել է ճանապարհին եղած անդրեվաճիրով լցված փոսը չի կարողացել կառավարել մեքենան, ինչն էլ դարձել է վտարի պատճառ։ եւ նորհաչնիկ ամուրջի անմխիթար վիճակի մասին։ Հունվարի 31-ին Շամշյանքում է ներկայացրել է Կամուրջի վրա առաջացած հսկա փոսերը։ 4-րդները հաջող դրանց պատճառով կոտրում էին մեքենաները։ Պրեպարակումից կառժամնական Նիկոլ Փաշինյանի հանձնարարականով տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարար գնես Սանոսյանի գլխավորությամբ սկսվել են ուսումնասիրություններ։ Իսկ մինչև այդ արդեն կատարվել են փոխալցման աշխատանքներ, առաջիկայում էլ եղանակային եղ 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 բանը պարտ պայմանների դեպքում հնարավոր է կամուրջը կապիտալ վերանորոգվի։